կհասնեմ նրան, որ մենք հայ-թուրքական սահմանը բացվի ու այս պետությունը զարգանա, որովհետեւ այն ինչ որ արվել է այդ քաղաքականությունը բերել է այս վիճակին, հարգելի գործընկերներ։ Եվ քանի որ էկոնոմիկայի նախարարը դա թույլ չի տա, հաջորդ հարցը, Տիկին Խամոյան, համեցեք։ Պարոն Պապյան, ես նախ շատ ուրախ եմ, որ դուք ձեր բառապաշարը փոխել եք կամ գոնե որոշում եք կայացրել ձեր բառապաշարը փոխելու եւ այլևս ձեր ընդդիմախոսների հետ բացառապես գիտական հոդվածների լեզվով եք խոսելու, որովհետև երբեմն անհասկանալի է եւ շփոթ է առաջացնում։ Դուք ի վերջո էկոնոմիկայի նախարարն եք, ձեր ստատուսից բխող բոլոր հանգամանքներով եւ իրավիճակներով պայմանավորված, թե Վահագն Ալեքսանյանն եք։ Սա մեկ։ Հիմա դուք ասում եք, որ որևէ սպառնալիք հայ գյուղատնտեսի համար չի ներկայացնում։ Չեմ ասել այդպիսի բան։ Լավ, հարցս վերաձևակերպ։